Mari hamar gnele vets girk. Ketses. Isk Arseni gnele 3-ով ավել girk. Քանի գիրք է գնել Արսենի համար մայրիկը։ 3-ով ավել։ Վեցին գումարած ինչ։ Չէ, հաշվիր, վեցին գումարած 3, չէ, դե ավելացրու 3 հատ։ Ասում է 3-ով ավել, նշանակում է ավելացնում ենք։ Հիմա հաշվիր, ընդհանուր, քանի գիրք է գնել Արսենի համար մայրիկը։ Կեցես։ Իսկ եթե Արսենը իր 9 գրքերից 2-ը նվիրի քեզ, քանի գիրք կմնա իր մոտ։ Ապրես։ Անգել, ասմա երբ մայր այծը խանութ գնաց, գայլը նրա տուն եկավ և նա սկզբում 4 այծիկի տարավ։ Հետո վերադարձավ, 6-ին էլ տարավ։ Ընդհանուր, քանի այծիկ տարավ գայլը։ 10։ Իսկ եթե կերած չլիներ այդ այծիկներին և նրանցից 5 փախչեին գայլից ու վերադառնային տուն, քանի սը կմնային գայլի մոտ։ Կեցս։ Լանա, ասում է Լինանա անտառում 3 թիթեր տեսավ։ 3 թիթեր։ Եվ 4 բզեզ։ Հիմա հարցնում է, ասում է Լինանա անտառում քանի միջատ տեսավ։ 맹 գիտենք, չէ, որ միջատներ են թիթեռները, բզեզները, չէ՞։ Ուրեմն հիմա մենք ընդհանուր քանակը պետք է հաշվենք։ Դե հաշվիր, քանի միջատ տեսավ Լինան անտառում։ Կեցես։ Իսկ եթե տեսներ ևս 2 թիթեռ, ընդհանուր քանի միջատ կտեսներ Լինա։ 5։ Երևնու տակ 8-ը կոնե ընկել։ Ուտ։ Ասում է վերևից էլի 3-ը ընկան։ Ընդհանուր քանի կոնե ընկած Եղևնու տակ։ 11։ Կեցես։ Իսկ եթե վերևից ևս 3-ը ընկնի, քանիսը կդառնա։ 6-ից։ Ասմա ծովահենը գանձերին հասնելու համար 8 քայլ ուղիղ պետք է գնա։ Եվ 6 քայլ դեպի աջ։ Կեցես, քեզնից աչեր, չէ՞ արել քայլերը։ Ապրես։ Հիմա ընդհանուր ասմա գանձերին հասնելու համար ծովահենը քանի քայլ արեց։ 14։ Իսկ եթե ևս 2 քայլ էլ ձախ գնա,
Ընդհանուր քանի քայլ կանի ծովահենը? 16 Մարի ասում է Ձյունանուշին 7 թզուկ հյուր եկան Հետո 4-ն էլ հյուր եկան Ձյունանուշին քանի թզուկ հյուր եկավ Տասնմեկ, իսկ եթե տասնմեկ թզուկներից հինգը գնան, քանիսը կմնան։ Հինգը գնան, պետք է հանենք, չէ հինգը, չէ։ Կեց ես կմնան, վեց ապրես։ Տատիկը թորնիկին 10 խնձոր տվեց։ Հետո մայրիկը ավելացրեց այդ խնձորների զամբյուղի վրա եւս 6-ը։ Քանի խնձոր ունեցավ։ 16 կեցես։ Այդ 16 խնձորներից թորնիկը իր եղբորը տվեց 9-ը։ Քանի խնձոր մնաց իր մոտ։ Յոթ, իսկ եթե 7-ից 2-ը հյուրասիրի մայրիկին եւ տատիկին, քանիսը կմնա իր մոտ։ 5 Կեցես։ Աջին օրը դպրոցի բակում տնկեցին 4-ը ծառ։ Հաշվիր 4-ը ծառ տնկեցին։ Հաշվիր 4 հատ փայտիկ դիր։ Դե առանձնացրու այդ 4 հատը։ Ահա։ Երկրորդ օրը 2 ծառ տնկեցին։ Ընդհանուր քանի ծառ տնկեցին 2 օրում։ 2 եւ գումարած 4։ Ընդհանուր քանի ծառ տնկեցին։ Դե հիմա հաշվիր, ընդհանուր քանի ծառ տնկեցին։ Եվ 2-ն էլ ավելացրած 5։ Ասմագրապահարանում կա 5 գիրք։ Գրքերից, այդ 5 գրքերից 3-ը աշակերտները վերցրեցին, քանի գիրք մնաց։ 3-ը վերցրեցին, այսինքն պետք է 3 հատ հանենք, չէ՞։ Մնաց 2-ը, կեցես։ Իսկ եթե ուսուցիչները ավելացնեն եւս 2-ը, քանի գիրք կմնա գրապահարանում։ Ավելացնեն 2-ին, ավելացնենք 2-ը, քանիսը կդառնա։ 4 ապրես։ Իսկ եթե 4 գիրքն էլ դու վերցնես, քանի գիրք կմնա։ 0 ճիշտ է։